փառուխում, ընդհանուր առմամբ իրավիճակը շարունակում է մնալ նույնը, այսինքն ինչ տեղեկատվություն որ տրամադրվել է, այդ առումով փոփոխության չի ենթարկվում, յուրաքանչյուր պահի հնարավոր է որ այդ էսկալացիայի ալիքը մեծանա, որովհետև մեր խաղաղությունը փխրուն է եւ այս պահին աշխարհում տեղի ունեցող իրադարձություններով պայմանավորված չի բացառվում որ որևէ մեկը որևէ պետություն փորձի ապակայունացնել եւ ինչ որ իր շահերը հետապնդել։ Տեսեք, բնականաբար այդ հարցի հասցեատերը ես չեմ, սակայն գլխավոր շտաբի պետի պաշտոնակատար գեներալ Քոչունցը ունի օրենքով սահմանված բոլոր լիազորությունները եւ բոլոր լծակները, բնականաբար նշանակում տեղի ունենալու։ Միգուցե ուսումնասիրության փուլ, եթե ես իմանայի, ես ձեզ կասեի վաղը չէ, մյուս օրը։ Դրա համար եմ ասում, չեմ կարող ձեզ տեղեկացնել, բայց ընդհանուր առմամբ համարեք, որ մենք իրավական առումով ունենք պաշտպանության այս զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, ով բոլոր լիազորությունները օգտագործում եւ օգտվում է իր իրավունքներից։